Ախր ստեղ խնդիրը այդ ձեր բարձրացած խնդիրը չի։ Ստեղ թե նպատակը, թե խնդիրը մեկ այլ բանի մեջ է։ Բոլորը սարքելու մեջ է։ Ինչ որ հետաքրքիր օրակարգի մեջ թեմա գցելնա։ Այսինքն հաճախակի անում հեղափոխություններից հետո դա ընդունված պրակտիկա պատմության մեջ ազգայնական եւ սուր էմոցիոնալ թեմաների շուրջ ինչ որ ալիք բարձրացնելը։ Այդ դրա թե էտ է։ Նենց չի, պարոն Աբովյան, ձեզ ասվեց եւ բոլորին ասվեց, որ նենց չի, որ օրենսդրությամբ, նույն սահմանդրությամբ այդ ամենը թույլատրելի է կամ թույլատրելի չէ։ Ստեղ նպատակը հակառակ կողմից սարքել, չգիտեմ, այլասերված, այլասերությունը պաշտպանող, հայության հետ կապ չունեցող, հայկականության հետ կապ չունեցող, ավանդական ընտանիքի հետ կապ չունեցող, միևնույն ժամանակ թուրքական և շատ վատ մշակույթ ունենալով ներսում, շատ ու շատ մարդիկ փորձում են իմ քայլի այն մարդկանց, ովքեր որ Հայաստանում սովորել են, դուրսը սովորել են, վերադարձել են, որ Հայաստանին օգուտ տան, վերադարձել են, որպիսի Հայաստանը հզորացնեն, իրենց կյանքը, իրենց ազատությունը, դրել են հարվածի տակ, որպիսի Հայաստանին ծառայեն, այդ մարդկանց սարքել, չգիտեմ, սկսած սատանապաշտից, վերջացած այլասերվածով։ Էս է նպատակը։ Նպատակը քաղաքական է։ Ուրեմն հիշեն թող բոլորը, Հայաստանի Հանրապետության իշխանությունը, իմ քայլը դաշինքը, ամենահայկական, ամենաավանդապաշտ, ամենաաշխարհիկ միևնույն ժամանակ և ամենա խմբակցություն և իշխանություն է։ Եվ այդ ստից, չգիտեմ, այս լեզուն հանում եք, այս եկեղեցին, այս բանը, մի փորձեք Հռոմի պապից կաթոլիկ լինել, որտեղ պատմությունը, ինչպես ասում եք, որ ասում եք դոկումենտալ կներկայացնենք, այս պատմությունը հետ կթերթենք ու ցույց կտանք, թե ով որտեղ ոնց է քվեարկել, ինչ է խոսել և իրան ինչպես է պահել։ Մի արեք այդ բանը, առավել ևս Հայաստանի հարցական քաղաքացիներ արդեն հասկացել են, թե ինչ է կատարում և ինչ են փորձում անել։ Շնորհակալություն։